Հայկական խորոված, լեհական ավանդական տարազներ, հայկական ու լեհական երաժշտություն։ Լեհական հնագույն Զամոշ քաղաքում հայկական շունչ է։ Տեղացիների համար հայ ու Հայաստան բարերը խորտ չեն։ Մեր ներկայությունն այստեղ 16-րդ դարից է։ Զամոշը Լեհաստանի հնագույն քաղաքներից մեկն է, հիմնադրվել է 1580 թվականին։ 5 տարի անց արդեն 1585 թվականից տեղի իշխանությունները լայն արտոնություններ տվեցին հայերին, որոնք հայտնի արեստավորներ էին։ Այդ օրվանից սկսած հայերը Զամոշում մեծ ներկայությունն են, Իմտիկունգում գտնվող շենքերը հայկական շենքեր են։ Այսօր տեղի Լեհայ համայնքը ընդունելու է պետության ղեկավարին։ 1585-ին թագավորական մեծ կանսլեր Յան Զամոյսկին հայերին հրավիրում է իր հայրենի Զամոշ քաղաքը, ազատում հարկերից, շնորում ինքնավարություն, տալիս արտոնություններ։ Այս ամենի դիմաց հայ տաղանդավոր արեստավորներն ու առևտրականները կառուցում են քաղաքի կենտրոնը։ Քաղաքապետ Մարտին Զամոյսկին նախագահ Սերժ Սարգսյանին Զամոշի հայկական հատվածն է ներկայացնում։ Արտակին պատկերազարդումը շատ նման է Կարպատների հայկական շենքերին։ Մասնագետների գնահատմամբ հայկական ճարտարապետությունը հսկայական ազդեցություն է ունեցել Զամոշի շենքերի կառուցման վրա։ Մուրադ Յակուբովիչ, Ստանիսլավ Աբրահամովիչ, Գաբրիել Բերտոշևիչ, ժամանակի հայ համայնքի այս ներկայացուցիչների անունները հանրահայտ են նաև Լեհերի համար։ Այսօրվա համայնքի ներկայացուցիչները պահպանում են մշակութային ավանդույթները, Ասլանյան ամուսինները հայտնի նկարիչներ են։ Ոչ մեկից ոչինչ չենք պահանջել, մենք մեր ուժերով ունենք մեր տունը, մեր բնակարանը, մեր այգին, իմ արվեստանոցը։ Կինն արմատներով Արցախի մեծ թաղլար գյուղից է, կտավներում հայրենի բնապատկերներն են։ Ես էս փողոցներով եմ քայլել, մեծացել, իսկ սա իմ տատի տունն է, որը չի ապրում տատիս, որի համար շատ ցավում եմ, որ չեմ կարողանում վերանորոգեմ, բայց այդ տունը այդպես կա։ Եթե ես ուզենամ գնամ Հայաստան, կգնամ Ղարաբաղ, որտեղ Հայաստանը Ղարաբաղը։ Անցյալ տարի Արցախ են այցելել, նկար նվիրել Շուշիի նորաբաց թանգարանին։ Ամեն անգամ, երբ որ լինենք Շուշիում, Շուշիի թանգարանին կնվիրենք նորից մեկ կտավ, ամեն անգամ կնվիրենք, որպեսզի լինի հարուստ թանգարան։ Հայկականը պահպանում ու փոխանցում են սերունդներին։ Սիրարփի անունով թոռնուհին լեհական համարսանում քննություն տալիս հայկական թեման է ընտրել։ Այնպես է պատմել հայկական պատմությունը, կոտորածը, Արցախի կոտորածը, եւ հիշել է, պատմել է, թե իր տատին ես իհարկե ոնց եմ սովորացրել մեր հայկական խաղողի թփով տոլմեն, որ այդ դասախոսները ապշած լսել են 40 րոպե, որ ընդամենը ամենքին տվել է 15 րոպե։ Հայ-լեհական պատմական կապերի ու ժամանակակից հարաբերությունների մասին նախագահ Սարգսյանը խոսում է նաև հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Մեր ժողովուրդն առանց հայրենասիրության այն է, ինչ մարմինն առանց հոգու։ Նախագահը Նժդեի խոսքերն է հիշում, համախմբման ու համազգային խնդիրները համատեղ լուծելու կոչ անում։ Հայաստանը եւ Սփյուռքը ուժեղ են միասնաբար, ուսուսի տված։ Մենք Հայաստանում մեզ ավելի զորեղ ենք զգում, մեր մեջքին ունենալով Սփյուռքի ուժը։ Վստահ եմ, որ նույն կերպ էլ դուք եք զգում Հայաստանի Հանրապետության ներկայությունը, ձեր անկախ ու ազատ Հայաստանի գոյությունը։ Ուստի ցանկանում եմ հորդորել ձեզ, որպես Սփյուռքում ապրող հայության մի հատված, առավել ակտիվ ներգրավվելու համազգային խնդիրների լուծման գործում։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցի շեմին Հայաստանի հետ միասին ասելիք ու անելիք ունեն Սփյուռքի բոլոր համայնքներն ու եկեղեցին, ընդգծում են նախագահը։ Սակայն մեր նահատակների հիշատակը պետք է հարգենք ոչ միայն ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման համար մղվող պայքարն իր նպատակին հասցնելով, այլև մեր հայրենիքը հզորացնելով յուրաքանչյուր հայի տաղանդը, հնարավորություններն ու կապերը ճիշտ օգտագործելով։ Գրագետու մրցունակ Սփյուռքահայը լուրջ ներդրում կարող է ունենալ Հայաստանի զարգացման գործում։ Հայրենի պետությունն իր հերթին սատարելու է աշխարհի ցանկացած երկրում ապրող հայի, վստահեցնում է պետության ղեկավարը։ Ուզում եմ բոլորիդ հորդորել հաճախ գալ Հայաստան, ականատեսը լինել առկա առաջընթացի, ծանոթանալ դեռևս լուծում չստացած խնդիրներին եւ կիսվել սեփական մոտեցումներով։ Պատրաստ ենք լսելու յուրաքանչյուրին, ով ի բարօրություն մեր հայրենիքի որևէ գործ է կատարում Հայաստանում, ով ի բարօրություն մեր հայրենիքի որևէ գործ է կատարում արտերկրում։ Պատմականորեն լեհական տնտեսությունը զարգացած հայերի սերունդներն այսօր վստահորեն կարող են նոր գործ հիմնել ու եկամուտ ստանալ Հայաստանում։ Նախագահը վստահեցնում է, դրա համար բազմաթիվ հնարավորություններ են ստեղծվել։ Արկադի Գրիգորյան, ժամը լրատվական, Զամոշ, Լեհաստան։